Այսօր մայիսի 8-ին նախաքաղաքի քաղաքապետարանի բակում հաղթական դափնեկիսակով տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչները դիմավորեցին Բելչերիս Բրեստամատի Եվրոպայի չեմպիոն դարձած Գոր Այվազյանին։ Ներկային քաղաքապետ Ներքոմ Մակարյանը, փոխքաղաքապետերը և քաղաքապետարանի առաջխատակիցներ, Շիրդանյան ժողովի նախագահ Նաիր Իրիցյանը, մարզական համալիրի տնօրենությունն ու այլ աշխատակիցներ։ Քաղաքապետ Ներքոմ Մակարյանը շնորհավորում է երիտասարդ մարզիկին մաղթելով բարձունքներ ու միմիայի հաղթանակներ։ Գոր Այվազյանը Եվրոպայի երակի չեմպիոն է, շնորհակալություն է հայտնում մարզիչին և իր բոլոր աջակիցներին։ Այս երրորդ անգամն էր դարձա Եվրոպայի չեմպիոն, շատ մեծ զգացողություն էր։ Այս մերձումը, այս Եվրոպայի առաջությունը ավելի մեծ պարտականություն ունեի իմ վրաս, քան որ Հայաստանում էր, որ դառնա Եվրոպայի չեմպիոն։ Փառք Աստծո ստացավ ամեն ինչ և ոսկե մեդալով վերադարձա Ջավախք։ Իսկապես եթե ռինգ կմեռնես, արդեն ինքը քո հակառակորդ է, ու ով գուզե լինի, կապ չունի հայ է, վերացի է, ռուս է, թե ինչ ազգության ներկայացուցիչ չէ, ինքը արդեն քո հակառակորդ է, ու պետք է մեռնես հաղթանակի համար ռինգ ու հաղթես։ Դե Ռուսաստանը շատ ինքը ուժեղ բռնցքամարտի առումով շատ ինքը ուժեղ բռնցքամարտիկներ ունի։ Դե Ռուսաստանի մարզիկին հետ պարզ է, որ եզրափակիչները ավելի դժվար էր, եզրափակիչները միշտ դժվար են լինում։ Դե ինձ շատ ուժեղ դաղար և կարողացա հաղթարել և դառնալ չեմպիոն։ Դե բոլորը, ովքեր որ եկել էին, բոլոր իմ երկրպագուները, ընկերները, բոլորը այնտեղ տեսակ ինչքան շատ մարդ կար, այդ բոլորը ինձ օգնեցին, ինչ ասած շատ մեծ ուժ դևին, որ ես կարողացա հաղթել այդ մերցումը և գայնամսե դաժետիկ իրենց հաղթանակն է։ Նշենք, Գոր Այվազյանը Եվրոպայի 2023 թվականի բռնցքամարտի առաջնության ոսկե մեդալակիր դարձավ 54 կիլոգրամ քաշային կարգում։ Մայիսի 3-ին բռնցքամարտի Այվազյանը Եվրոպայի բռնցքամարտի առաջնությունում մենամարտում էր Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչի հետ, հաղթանակ տանելով դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Հատկանշական է, որ Գոր Այվազյանը Վրաստանի բազմակի չեմպիոն է, 2022 թվականի Եվրոպայի չեմպիոն, ինչպես նաև աշխարհի առաջնության և բազմակի միջազգային մրցաշարերի մեդալակիր։ Գորի անձնական մարզիչը Գագիկ Էլիզբարյանն է։